ողջույն դերանդյան, ինչպես ես։ Լավ, դուք։ Շնորհակալություն։ Բնացրեցիք, չէ, այսպեսին եմ ես իրել հեռուստալիտով, էկրանից այն հողաթափերով, թափթփված, ուսաց։ Դիգրան ջան, գտնում ենք քո Մավ կլուբում, ուզում ենք մի փոքր մանրամասներ, ինչ ունես, ինչով ես զբաղվում հեռուստատեսությունից այն կողմ և հասկանանք ինչ անում Տիգրան ազատ ժամանակ։ Բիզնես աշխատանք, Արբաթ ակումբը արդեն 4 տարի կա, ինտելեկտուալ խաղերի սիրահարները կարող են գալ և իրենց լավ ժամանակ անցկացնել այստեղ, անկախ նրանից գիտեք խաղալ, չգիտեք, կարող եք գալ, հետևել խաղի ընթացքին, հետո եթե ստացվի, կարող եք խաղալ, չեմ կարծում, որ այն խաղերից է, որ են բռնելի չլինի, որովհետև հեռուստատեսության վերջ շատ երկար ժամանակ PR-ալվեց, լավ խաղ է, ինտելեկտուալ խաղ է, ճանաչողական խաղ է, և բացի դրանից ունենք առանձին սենյակներ, որտեղ հնարավոր է բլոտ խաղալ, դուրակի, շախմատ, նարդի, պոկեր, սկարքի բաներ։ Իսկ ես սրանում սովորաբար հյուրերը սպասում են, երբ կազատվի, որտեղ 10 հոգանոց է մաֆիա խաղը, սուրճ են խմում, հաց են ուտում, ու գալիս են այնտեղ մեզ են միանում։ Քիչ է կողմ ինտերնետ ակումբ է, կա ինտերնետ կապ, այնտեղ էլ կարող եք ձեր ժամանակ անցկացնել, ու սենց էլ ապրում ենք։ Ովքեր են քո այցելուները, լինելով հեռուստատեսային մարդ, այսինքն շոու բիզնեսի ներկայացուցիչներ են քո այցելուները, թե կապչում են։ Գիտես ինչ, Անուշ ջան, շոու բիզնեսից էլ կան քաղաքական ոլորտի մարդիկ, կան բժիշկներ, մոդելներ, բոլոր նրանք, ովքեր այս կամ այն չափ առնչվում են այդ խաղի հետ, գալիս են անկախ նրանից հեռուստատեսության մարդիկ են, թե ոչ, մենք քաղաքական մարդիկ նույնպես գալիս են, բժիշկներ, արվեստի այլ նվիրյալներ, դերասաններ, բոլորի համար ոտ կազատ է եկի քաղացիք։ Իսկ քաղաքում շատ կան Մավ կլուբեր, ինչով է տարբերվում քո ակումբը, ունես ինչ-որ առավելություն։ Ինձ նոր է տարբերվում, որտեվ ես ուրիշ Մավ կլուբեր մեզ չեք տեսնի, ստեղ կարակ տեսնեք, թե չէ էլի կան ակումբներ, որտեղ այցելում են ճանաչված մարդիկ, չնայած որ այն մարդիկ, ովքեր որ գալիս են ինձ մոտ, դժվար է ուրիշտեղ գնալ։ Լավ, շնորհակալ ենք շատ, մաղթում ենք քեզ շատ այցելուներ և շատ գումար։ Դուք էլ կգաք, ձեզ էլ եմ սպասում։ Ես շնորհակալություն։ Դե գլխով արա, սա հապարը։